Սպիտակ շարֆերը պետք է ուղիղ լինեն Տեր Պետրոսն անձամբ է ուղում երիտասարդների վերնահագուստն ու խորհուրդներ տալիս երթուղային բարձրանալ ժպիտով, վարորդներին պատմել առաքելության մասին, նվիրել խաչերն ու աղոթագրքերը։ Լավ կլինի, որ մարդիկ մտնելով երթուղային տեսնեն խաչ, այլ ոչ թե աչքի ուլունք։ Երրորդ տարին է Արարատյան հայրապետական թեմի երիտասարդաց հոգևոր խորհրդի անդամները քաղաքային տրանսպորտում իրականացնում են խաչի քարոզ ծրագիրը։ Նպատակը տիրոջ խաչի նկատմամբ հավատն ու վստահությունը վերականգնելն է։ Մտահղացումը հենց երիտասարդներին է, Տեր Պետրոս Ավագ Անամալյանը հիմա է խոստովանում։ Առաջին անգամ մտահոգություն ուներ, գուցե ուղևորներն ու վարորդները ճիշտ չընկալեին, բայց ժամանակը ցույց տվեց, որ խաչի քարոզը նույնիսկ սպասված ու պահանջված միջոցառում է։ Այն վարորդները, որոնք այսինքն չեն հասցնում կամ գիտեն խաչի քարոզի մասին, քանի որ այդ երթուղով չեն անցնում, հաջորդ օրը կամ այսօր մինչև երեկոյան իրենք գալիս են եւ խաչ են ուզում մեզանից, խաչի աղոթներ են ուզում իրենց մեքենաների համար։ Այսօր նաեւ նախատոնակ է, հոկտեմբերի 23-ին նշվում է խաչի գյուտի տոնը։ Ըստ ավանդության 327 թվականին Կոնստանդիանոս կայսեր մայրը հեղինեթագուհին խաչը գտնելու համար այցելում է Երուսաղեմ։ Նրան հաջողվում է պարզել խաչի գտնվելու վայրը Գողգոթան եւ հրաշագործությամբ գտնել նաեւ Քրիստոսի խաչապայտը։ Հրաշք է տեղի ունենում, մի հիվանդի դնում են խաչապայտի վրա, տիրոջ խաչապայտի վրա, եւ այդ հիվանդը առողջանում է։ Մի մահացած պատանու դնում են այդ նույն խաչի վրա, այդ երիտասարդը հարություն է առնում։ Ավանդության մասին լսելուց հետո օրհնված խաչերով երիտասարդները շտապում են իրենց առաքելությունն իրականացնելու։ Քաղաքային տրանսպորտում աչքի ուլունքներն ու օտար հավատալիքները փոխարինում են Սուրբ խաչերով։ Խաչի քարոզը իրականացվում է Սուրբ խաչի տոներին ընդառաջ, դրանք առաքելական եկեղեցում 4-ն են՝ Սուրբ խաչի Երևան, խաչ վերած, Վարագա Սուրբ խաչի եւ Գյուտ խաչի։ Անի Հակոբյան, Ալբերտ Գալստյան, ժամ լրատվական։